անցած 2018 թվականի ապրիլի 4-ին ինձ գումար էր հարկավոր, ես Լիաննայի եւ Գայանե Միքայելյանի միջնորդությամբ Սուսաննա Հովսեփյանից վերցրեցի $14,000 ամերիկյան դոլար, որից $1,400 Լիաննան եւ Գայանեն ինձանից վերցրեցին որպես միջնորդավճար եւ ինձ տվեցին 4 ամիս ժամկետով $12,600 հաստացի գումար։ 3 ամիս հետո ես վստահ էի ինձ վրա, իմ ուժերի վրա, որ ես իրանց գումարը մարելու եմ։ Ուրեմն մեր Էշմիածին քաղաքի Fast Credit վարկային կազմակերպությունից ես վերցրեցի 12%-ով տարեկան վարկ 10 տարով, որպեսի մարեմ Սուսաննային տված գումարը, բայց 3 ամիս հետո նրանք ինձանից պահանջում են $12,600 դիմաց պահանջեցին $15,800 գումար։ Սպառնալիքներով Լիաննան եւ Գայանեն սպառնացին անընդհատ, որ իմ ձեռքից կվերցնեն բնակարանը։ Վարկը հաստատվելուն պես ես զանգահարեցի Լիաննային եւ Գայանեին, որպեսզի Սուսաննան ներկայանա Էշմիածին, գա Fast Credit, մոտկանա, որպեսզի մեր տան մեր բնակարանը կալանքի ցանի տա ինձ, որ ես մաքուր միասնական դոկումենտ տամ Fast Credit-ին, իրանք իրանց գումարը վերցնեն, գնան։ Ինձ Գայանեն եւ Լիաննան պատասխանեցին, որ Սուսաննան, ինչ ես չեմ կարող ասեմ ճիշտ է թե սուտ, գնացել է ծով հանգստանալու։ Եկան մոտ 3 շաբաթ անց, վարկը չհաստատվեց, հեչ եղավ։ Վարկը չստացվեց, այդ գումարը չստացվեց, մեր գործարքը չեղավ։ Ես մնացի Գայանեի եւ Լիաննայի ծուղակում, այսպես կարամ ասեմ։ Անցավ մոտ մի 1 շաբաթի չափով, Գայանեն ինձ սկսեց սպառնալ, որ տունը հեսա ձեռքիցդ կառնենք, տունը կտանենք, այսպես կանենք, այնպես կանենք, այդ գումարը անհրաժեշտ է։ Ես էլ իրանց հետ վիճվեցի, որ եթե գումարը անհրաժեշտ էր, կարաս Սուսաննան 1 շաբաթ հետո գնարծով գումարը վերցներ նոր։ Ես եկա այն եզրակացության, որ մի տումնավոր այդ մարդկանց իրանց գումարը պետք չի, իրանց պետք է այս բնակարանը։ Բայց Գայանեն ինձ իմ մոտ մի շաբաթ հետո զանգահարեց եւ ասեց, որ մի հատ մարդ կա, տարեկան 48%-ով գումար է տալիս ու ինքը չի վռազում, կարա 3 տարի սպասի, սկսեց ինձ համոզել, որ արի վերցրու։ Գայանեն ինձ համոզեց այս Քեորգ քահվջանից, Քեորգ Սողոմոնի քահվջան, որ անպայման այդ գումարը վերցնի, ու ինձ ասեց, որ այս մարդը ունի ընդամենը $10,000, ավել չունի, բայց Սուսաննային պետք է տվացվի $15,800. Ուրեմ Գայանեն վերցնում է Քեորգ Խաղաջանից $10,000, $1,000-ը վերցնում է նորից իրեն միջնորդավճար, հաստացի մեզ տրամադրում են $9,000. Ուրեմ ոնց ասեմ, որ ճիշտ լինի, $9,000-ի վրա ես գնում եմ իմ մամայի հետ նորից բանկերից գումար ենք վերցնում, որպեսի դզենք, $5,800 պարտք ենք անում, դնում ենք, այդ Սուսաննայի գումարը փակում ենք։ Հիմա ինձ Գայանեն համոզել էր, հավաստիացել էր, որ այս մարդը մոտ 3 տարի կարա սպասի, չի վռազում, չի անհանգստացնում, ճիշտ է տվել 100%-ով գումար, պայմանագրի մեջ 6%-ները միանգամից ներառյալ գրել են, կալորիկ գումար են ստացել, չեն գրել, ասենք, այնքան գումար, ինչքան որ ինձ տրամադրել են, պայմանագրի մեջ գրել են, այնքան, ինչքան որ 6 ամիս հետո տոկոսները կլինի, կդառնա։ Հիմա ամեն դեպքում 6 ամիսը լրացավ, փետրվար ամսին ես դիմեցի Գայանեին, խնդրեցի, աղաչեցի, որ ինձ տրամադրի Քեորգ Խաղաղջյանի հեռախոսը համարը, որպեսզի ես իր հետ մտնեմ կապի մեջ, որ ասենք, մարդ ենք, ամեն դեպքում ձեր երեսից, Սուսաննայից ով գնալու երեսից, իրանց ինձ շնթարացելու երեսից, ես մնացել եմ իրանց ծուղակում, որ խնդրեմ Քեորգ Խաղաղջյանին, այսպես ասած, տոկոսադրույքը կանգնացնի, եւս մի 3 ամիս տոկոսադրույքը կանգնացնի, որ մենք նորից փորձենք ինչ-որ վարկավորում անենք, մի բան ձեռնարկենք։
Գայանեն, գայանեն ինձ հետ չհամագործակցեց, բայց չէ, այդպեսի բան չի լինի, ես չեմ տածես Քեորքի հեռախոսը համար է։ Ես ճարահատված դիմեցի մեր կենտրոնականի բաժին, թեթևակի դիմում գրեցի, որ խնդրում եմ Գայանեին կանչեք և իրան ստիպեք, թող ինքը այս գործարքներից հեռու մնա, ինձ տրամադրի Քեորք Քահվճյանի հեռախոսը համար է, որպեսզի ես իմ խնդիրները, մեր գումարային խնդիրները Քեորքի հետ որոշենք, ինչ կարանք անենք։ Գայանեն տրամադրեց ինձ Քեորքի հեռախոսը համարը, բայց մինչև վերջել ինքը դուրս չեկա, որտեղ ոնց ես հասկացա, նա ինքը ես ամեն ինչի պարագլուխն է, որովհետև հարուցվեց իրանց վրա քրեական գործ, Սուսաննայի, Գայանեի և Քեորք Քահվճյանի վրա։ Ու բանից պարզվեց, որ Գայանեն, սա առաջի դեպքը չի, արդեն 8-րդ անգամ է, որ նման կերպով ուզում է բնակարաններ խլի, մենք նայել ենք իր անցյալը, ու իր անցյալով այս քրեական գործը հարուցվել է, բայց հիմա ոստիկանները մեր Էջմիածնի բաժնի, դե իրանց աշխատանքն է, պետք է կատարեն, ես բան չունեմ ասելու, հիմա Քեորք Քահվճյանը հունիս ամսին ես ունեի ռեալ լրիվ իր գումարը, անգամ տոկոսներով ես պատրաստեի իրան վճարել, զանգահարեցի իրան, ասեցի, որ արի գնանք նոտար, տունը սկալանքից հանի, ես քո գումարը տամ, որ կարողանամ տունս հետ բերել, բայց ինքը դրանից հետո իմ հետ խոսալուց հետո ինքը իմ հետ կոնտակտի մեջ չմտավ, ոչ մեկի զանգերի չպատասխանեց, մոտ 10 օրվա մեջ արեց իր սև գործը, հիմա ինքը փաստացի դարձել է մեր տան սեփականատեր, գնել է Աճուրդից, ու ես գնացի Աճուրդի տնորենի մոտ, երբ որ Քեորք Քահվճյանը ինձ ասաց, որ տունը Աճուրդում է, գնա Աճուրդից գնի, գնորդի հետ հաջորդ օրը մենք գնում ենք Աճուրդի տեղը, Աճուրդի տնորենն ասում է, որ ձեզանից 2 ժամ առաջ Քեորք Քահվճյանը եկել է և հրաժարվել է այդ հայտից, վերցրել է բնակարան իր հայտը, ու այնտեղ բարձրաձայն բացականչել, որ խոսքի ես ուզում եմ դառնամ այդ տան սեփականատերը, չեմ ուզում, որ այս տունը վաճառվի։ Դե ես էլ արդեն ճարահատված ինչ անեմ, ըտեղից գնացի արդեն կենտրոնական բաժին, տվեցի ես իրանց վրա հաղորդում։ Հաղորդման հիմա վրա քննություն գնաց, բոլորին կանչել են, հետաքննել են ու քրեական գործը հարուցվել է, բայց հիմա մեր ոստիկանները սրանով չեն ասենք հիմք ընդունում, որ ինձ տանից չհանեն։ Հիմա այսօր ժամը 3-ին էլի պատրաստում են գանից բնակարանից հանելու, բնակարանում ապրում ենք 7 հոգի, մայրս հիվանդ, չնշումն ունի, շաքար ունի, երեխեքս անչափահաս, մայր ունեմ, երեխաներս մեկը 10 տարեկան է, փոքրս 5 տարեկան է, ուրիշ կացարան ես չունեմ, ես ասենք ուզում էի բնակարանս վաճառել, իր գումարը տալ, գնայի մի հատ ասենք մոտակա ինչ-որ մի գյուղում կամ ասենք ծայրամ ասում բնակարան առնեմ, որ ասենք իմ ընտանիքը պահեմ, հիմա Քեորք Քահվճյանը ինձ ստիպում է, ու մեր օրինապահ մարմինները ստիպում են, որ ես իմ երեխաների հետ հայտնվեմ փողոցում, բայց ինչի համար, որ ես 2 ամիս է խնդրում եմ, որ Քեորք Քահվճյանին գտնեն, անգամ դիմում եմ գրել 2 անգամ մեր ոստիկանությունում, որ խնդրում եմ գտեք տվյալ մարդուն, թող գա ներկայանա, ես իր գումարը տամ, Քեորք Քահվճյանը 5 օր հետո ներկայանում է մեր բաժին, ասում է, իմ բնակարանն է չեմ վաճառում, թողնում են գնում է, հիմա 7-8 ոստիկանով գալիս են մեր տուն, որ ինձ ստիված զորով իմ տնից հանեն գցեն դուրս, իսկ ես իրանց վրա մի քիչ ասած նեղացա, որ ասենք այդ նույն այդ 6 հոգի միլիցայով, չէ որ ես իրանից շուտ եմ ձեզ դիմել, իրան վերցնեիք, բերեիք նոտար, թող ստորագրեր, իրա գումարը վերցներ գնար, բայց հիմա հասել ենք այսօրվան, ես ճարահատված եմ, չգիտեմ ինչ քայլերի դիմեմ, քրեական գործն հարուցված է, քաղաքացիականով դիմել ենք դատարան, ամեն գործողություններն անելու եմ, ես իմ բնակարանը չեմ տալու Խարդախին, Վաշխարուին, նա օրինական ճանապարհով չի հասել ամեն ինչի, չի էլ հասնելու, ես թույլ չեմ տալ։